عن أبي هريرة رضي الله عنه أبو هريرة قد مكتب عن النبي صلى الله عليه وسلم قال الله شو مول مدكوا بينما رجل يمشي على طريق وجد غصن شوك ارتكاتي قزاد ميديو دا دا شموخ دا اكلياني جوخي رومليتس اكدو قزازي كامل لبس وشلي دا Անշես ձլվելիարով վինմես պեղշի շերջոբոդա միսի եկալ։ Վեկալ է, մանդքվա, լը էրվեղենը հազա, լը ալլ լլահու ազը վեջելը յաղվիրուլի բիհի։ Մե ես այուցի լեպլետ ունդա ավիղո իմիս մոլոդի նիտրում, ուզենա եսի ալլահի մե ամսիք էթիս կամո, من مرتلا تايغو اس جوخي فغفر الله له به وزنا اسم الله مات ماس امسكتيس كامو صارسولشي چادنلي صدوبيا باتيا و ادخله الجنه دا ساموت خشي شيقوا حديث قد مكتمس امامي احمدي تاويس مسندش دا Ամ հադիսիս կադմում ծեմթա ճաճվի իմամի բուխարիսը դա մուսլիմիս պիրոբեմիս թանախմատ արիս սախիչը։ Հադիսիս գվաստավ լիսրում արձերթի սիկետը արունդա դավիշուրոտ դա արունդա չավտվալոտ պատարատ։ Հատգանած չվենար վիցիտ ռոմելի սիկետիս գամո գաղտեմա չվենի գամ չենի չվեն գանք մակոպիլի դա ռա սիկետե իկնեբա չվենտվիս, չվենի ծոդվեմիս, պատիեմիս միզեսի։